Այս տարի արդեն 4-րդ անգամ Գավառում տեղի կունենա արհեստների միջազգային փառատոն։ Երիտասարդները ստեղծում են համը, խոհարարություն եւ արհեստ։ Այցելուները, որոնք այդ օրը կլինեն Գավառում, հնարավորություն կունենան ծանոթանալու տեղացի եւ արտասահմանցի վարպետների ձեռքի աշխատանքին։ Առանձին հատվածում հնարավորություն կունենան համտեսելու ավանդական ուտեստներ, փորձարկելու որևէ արհեստ։ Այս տեղը ընկույզի փայտից է ու ես լրիվ ձեռքով եմ արել, շատ վաղուց եմ արել։ Սա դա տանելու եմ անպայման ցուցադրելու։ Ասես փառատոները շատ ողջունում ենք, որովհետև խթանում են առհասարակ ժողովրդական արվեստը եւ ինչքան շատ ուշադրություն դարձնեն ժողովրդական արվեստի վրա, այնքան շատ ավելի խնդիրները քիչ կլինի, որովհետև մարդիկ զարգանում են, իսկ պետության հիմքը մարդու զարգացումն է։ Այս տիպի փառատոները ինչով են հետաքրքիր, որովհետև տարբեր երկրներից մարդիկ գալիս են, ամեն մեկի իր սովորույթը, իր մտածողությունը բերում է։ Եթե ծնողը, անգամ մեծահասակը նման տեղ հաճախում է, ինքը վերադառնում է իր ակունքներին, ինչը դա ապագայի ամենամեծ ու կարևոր բաղադրատոմսն է, որտեղ առանց ինքնության ճանաչելու յուրաքանչյուր թեկուզ դա անունը դնենք դաստիարակություն կամ կրթություն, դա տանելու է դեպի դատարկություն։ Աշխարհին հետաքրքիր է այդ համայնքը, այդ մարդը, այդ պետությունը, այդ ազգը, երբ որ ինքը կա այն, ինչ որ կա։ Շատ մեծ ոգևորությամբ ենք սպասում, քանի որ լավագույն հարթակն է ներկայացնելու մեր արած աշխատանքները, այն արհեստը, որով զբաղվում ենք, ինչպես նաև ծանոթանալու և տեսնելու նոր մասնագետների։ Այցելուները հնարավորություն կունենան մոտենալով և ծանոթանալով մեր տաղավարին, տեսնել, թե ինչպես են ստեղծվում հայկական կարպետները։